Մեկ ամսից ավելի Երևանում ապաստանած Թալիշցի Փիրուզայի ականջներում ժամանակ առ ժամանակ արկերի պայթյունի ձայնն է լսվում։ Երևանում ծնված ու մեծացած կինը Թալիշ էր հարս գնացել։ Ասում է գյուղի կյանքին շատ հեշտ էր հարմարվել։ Թշնամու կրակոցներին էլ էր սովորել։ Դրանցից առանձնապես չէր անհանգստանում, բայց ապրիլի 2-ի գիշերը ամբողջ կյանքում չի մոռանա։ Ամբողջ գյուղը ծխի մեջ, բարութի հոտից խեղդվում էինք։ Անընդհատ ջուր խմել էինք ուզում։ Հակառակորդը հրթիռակոծությունը գիշերը ժամը 3-ին է սկսել, ինչպես մյուս թալիշցիները, Մխիթարյանները եւս արկերի պայթյունի ձայնից են արթնացել ու հենց սկզբից հասկացել, սովորական կրակոցներ չեն։ Տղաս դուրս եկել դրսից էր հետևում։ Ու տան տանիքի բարձրությամբ մի սարսափելի կարմիր գունդ մի աննկարագրելի անցավ ընկավ խանութի վրա ու խանութը վառվում էր։ Այդ ժամանակ արդեն ամուսինս ասեց, հասցրու երեխաներին հագցրու։ Հենց երեխաներից հագցնելու ժամանակ ընկավ մեր տան կողքը։ Այդ պահին Մխիթարյանները ննջասենյակում են եղել, տեղափոխվել են հյուրասենյակ ու հրաշքով փրկվել։ Հենց մենք տեղափոխվեցինք հյուրասենյակ, երկրորդ գրադը ընկավ ննջարանի ուղությամբ։ Ամբողջ տունս փուլ եկավ, մի աննկարագրելի, մի սարսափ, ամբողջ հողը ոտերիս տակով անցավ, լույսերն անջատվավ, էլ չեմ հիշում ինչ տեղի ունեցավ։ Մխիթարյանների տունը նորակառույց էր, տիկին Փիրուզան ասում է, շատ ամուր էր։ Հարևանների տունն ամբողջությամբ փլուզվել է հենց առաջին արկի պայթյունից, մինչև գյուղը լքելը նրանք էլ են տեղափոխվել Մխիթարյանների տուն։ Այդպես բազմոցը առաջ ենք տվել, թաքնվել ենք մոտ մի 25 հոգով, այդ բազմոցի հետևը մոտ մի կես ժամ, մի ժամ։ Մխիթարյանները շուտ են կողմնորոշվել, հենց առաջին կրակոցներից հետո որոշել են լքել գյուղը, նրանց օգնության է հասել Հարևանի բարեկամը, ով այդ պահին միկրոավտոբուսով կնոջ ու փոքրիկ երեխայի հետ հյուրեր եկել։ Ինձ որ Աստված ուղարկեր այդ մարդուն, որ տեսնում ա Թալիշը ռմբակոծության տակ, այլ ետ չի դառնում, անգամ կինն ու փոքրիկ երեխան մեքենայի մեջ։ Առաջակշում Թալիշ, գալիս հենց մեր տանդեմը կանգնում։ Մոտ կես ժամ հրետակոծությունը դադարում է, Մխիթարյանների 6 հոգանոց ու Հարևանի ընտանիքը միկրոավտոբուսով գյուղից հեռանում են։ Փիրուզան ասում է, ամբողջ ճանապարհին մեքենան վարել են առանց լույսերը միացնելու, բացի փաստաթղթերից իրենց հետ ոչինչ չեն վերցրել։ Ես ինքս գիշերանոցով եմ եղել, ես անգամ չեմ հասցրել նորմալ շոր վերցնեմ, հագնեմ։ Արդեն մեկ ամիս Մխիթարյանները Երևանում են ապրում, հարազատների տանը 10 հոգով, ընդամենը 1 սենյականոց փոքրիկ բնակարանում։ Գետնին են քնում անկողիններ, այն փռում ենք, այսպես պարկում քնում, առանց աշխատանք, առանց որևիցե մի բան, շատ դժվար է, թե ինչ կլինի Աստված գիտի։ Թալիշում Մխիթարյաններն անասնապահությամբ են զբաղվել, անասունների մի մասը փրկվել են, հիմա Փիրուզայի ամուսինը դրանց վաճառքով է զբաղված։ 4 անչափահաս երեխաներին պահելու ու կերակրելու համար առայժմ դա միակ միջոցն է։ Մեկ ամսվա ընթացքում ընտանիքը որևէ աջակցություն չի ստացել, առայժմ միայն կարմիր խաչն է խոստացել ֆինանսապես օգնել, բայց գումարը դեռ չի փոխանցել։ 5 տարեկան Միքայելն ասում է, կրակոցներից չի վախեցել, գիտի ինչու են գյուղից հեռացել։ Մեկ ամսվա ընթացքում փոքրիկը հասցրել է Թալիշն ու ընկերներին կարոտել, բայց ամենից շատ շներին է կարոտել։ Ինչու ես ուզում հետ գնալ։ Ուտել ու ռեքսոր լայկանում դեմ։ Մեր շները։ Պարզվեց, որ մեր շները միջև հիմա գյուղում են, մեր տան կողքը նստած են, չեն հեռացել, անգամ շները միջև հիմա այնտեղ են։ Պատերազմի շունչն իր ամբողջ ծանրությամբ ապրած Փիրուզային երիտասարդների մարտական ոգին է զարմացնում։ Ապշում է, թե ինչպես են ընդամենը 18-20 տարեկան զինվորները թշնամու դեմ կյանքի ու մահվան կռիվ տալիս։ Զարմացնում է նաև սեփական երեխաների ամրությունը։ Կարելի ասել, շատ պինդ երեխաներ ունենք։ Ես ավելի սարսափած էի, քան իմ երեխաները։ Ավելի, իրանք ինձ ավելի հույս էին տալիս։ Թալիշ վերադառնալու մասին Մխիթարյաններն առայժմ չեն մտածում, ամենամեծ ցանկության դեպքում նույնիսկ չեն կարող, գույքից ոչինչ չի մնացել, տնից միայն 4 պատերը։ Փիրուզան հիմա ժամանակավոր կացարան է խնդրում։ Ուղղակի ես կուզեի, որ պետությունը գոնե մի փոքր սենյակով ինձ օգներ, գոնե, միչև տեսնենք ինչ կլիներ։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։